Ինչով է վտանգավոր բարձր խոլեստերինը։ Խոլեստերինը միացություն է, որն արկայ մարդու յուրաքանչյուր օրգանում եւ մկանում։ Այսպես ասած, վատ խոլեստերինի մակարդակի փոփոխությունը որպես կանոն նկատվում է այն ժամանակ, երբ մարդու մոտ շագացած է լինում որևէ լուրջ հիվանդություն։ Խոլեստերինի բարձր մակարդակը արյան մեջ հանդիսանում է սիրտանոթային հիվանդությունների գլխավոր պատճառը։ Մարտը խոլեստերինի 20%-ը ստանում է սննդի միջոցով, մնացած 80%-ը սինթեզվում է օրգանիզմում, դառնալով լավ կամ վատ խոլեստերին։ Կարևոր է իմանալ, թե որ խոլեստերինի մակարդակն է բարձրացել։ Քանի որ լավ խոլեստերինը կարող է բարձր լինել որքան ասես, սակայն եթե բարձր է վատ խոլեստերինի մակարդակը, սա մտածելու տեղի պետք է տա։ Խոլեստերինի բարձր մակարդակը կարող է փոփոխություն առաջացնել անոթների աշխատանքում, մասնավորապես հանգեցնել աթերոսկլերոզի։ Աթերոսկլերոզը սկզբնական փուլում որևէ կերպ չի արտահայտվում։ Ախտանշանները հայտնվում են, երբ անոթը սեղմված է լինում մոտ 80%-ով։ Սրա ֆոնին էլ հենց իհայտ են գալիս սուր իշեմիայի ախտանշանները։ Դա կարող է լինել ինսուլտ, ինֆակտ, ստենոկարդիա։ Եթե սեղմվում են հիմնականում ստորին վերջույթերի անոթները, առաջանում է կաղցություն։ Այսինքն հիվանդը քայլելիս ցավ է զգում ոտքերում, հենց կանգնում է, ցավն անցնում է։ Холестеরինի բարձր մակարդակի ժամանակ ռացիոնավորվում է համապատասխան դիետա, իսկ առողջական խնդիրից ելնելով նշանակվում են համապատասխան դեղամիջոցներ։